սկսենք մեր բլոգը մանրի հետ, այսօր մանրի միջոցառումն է, չէ՞։ Մենք հիմա սպասում ենք մանեն հոտոկաուտում սովածա սասիսկի ձեզ ալավներողություն, այսպես, մենք հիմա սպասում ենք, իսկ ընթացի կադրերը դուք արդեն կտեսնեք, սա մեր քաղաքի ամենամեծ բեմերից մեկն է, ամենամեծ բեմերից, որ մանեն այսօր ելույթ ունենալու չէ, երկելու են, ընթացքում դուք արդեն կտեսնեք ու ձեր մեկնաբանությունները բնականաբար գրեք մեկնաբանությունների բաժնում, հա, սիրունս։
Մենք արդեն տանենք, ինչ են կարել, գնացին մի քանի խանութ, Անդրեն ու Մանեն որոշեցին, թե ինչ են ցանկանում իրենց համար գնել, քանի որ բարեկամները տվել էին գումար, մի քանի բարեկամներ ու իրենք ունեին գումար։ Խափումա։ Մենք նախապես մի հատ խանութ են գնացել երկու։ Ես սկզբից ասացի, որ մի քանի խանութ են գնացել։ Այսպես մենք նախորդ Մանեի հետ պայմանավորվել ենք, որ Մանեն պետք է իր համար եւ գնի եւ շոր եւ խաղալիքներ, այդպես էլ արեցինք, բայց հիմա սկսենք Անդրեին նվերները ցուցադրելու։ Մանեին գնացինք։ Ինչ են գնել Մանեի համար։ Քու համար եմ դարը։ Մանեն ասում է, սա իմ համար է, այսպես սիրուն, այսպես սրտիկա։ Հետաքրքիր։ Ուհու։ Բացվում է ու Հայլիա, տեսեք։ Հայլի ու Սաներ ու իր հետաքրքրությունը դա որն է, որ հետևից սեղմում ենք, տեսեք, սա Սաները, հետևից սեղմում ենք ու այսպես Սաները դուրս է գալիս, բայց պետք է այս սպիտակ մի վարքյան, բայց պետք է այս սպիտակ հատվածը մենք չհանենք, հա, այսինքն պետք է սպիտակից բռնենք ու սեղմենք։ Սանրումա մազերը օրինակ, նորից այս հատվածում, հա, Սաների հատվածում սխվում է ու ինքը հետ է գնում։ Վերջ փակում ենք։ Սա մեր Սաները շատ հետաքրքիր էսպես գնում է։ Так. Հետո, էլ ինչ են գնել։ Մանեն իրեն տիկնիկա գնել, Բերեմինա տիկնիկ։ Է, Բերեմինա 16։ Բերեմինա Մանեն իրեն գնել։ Քարիկա ու այդ։ Ու հետ կան հետաքրքիր, էսպես ասած, խաղալիքներ։ Սա մի պակետ է, ցելոֆանն է։ Մեզի երեք հաջորդը, հաջորդը գնել է այս տեսակ տիկնիկ, այսպես տղա ու աղջիկ, հա, ասեմ առավելությունը, մենք խանութում, Մանեն խանութում տեսավ ընդամենը միայն տղային, որպիսի գնի առանց կոշիկների, հա, բայց հետո բնականաբար քանի մաման իրենց հետ է, միշտ մաման փորձում է փնտրի, ու երբ որ ես փնտրեցի, նույն գնի սահմանում, կար և տղան, և աղջիկը, ու Մանեն որոշեց, որ պետքա գնի տղան ու աղջիկը, ճիշտ է։ Սա երկրորդ տարբերակը Մանեի, ես իրենց գնել եմ կլե, բայց չի գտնում իրենց գնումների մեջ, իրենք իրենց գումարը դրել են իրենց գրպանը ու հաշվարկ են արել, թե ինչ են գնելու։ Ոյ, ընդ լիքը փող է, հա, մնացել։ Հա, Անդրեն իրեն, մի խոսքով Անդրեին դեռ լիքը փող ունի։ Այսպես, սա Մանեի շոնը, ի դեպ ասեմ, որ ես Մանեի գումարին ավելացրել եմ 250 թե 300 ռուբլի։ Տեսեք, այս տեսակ շատ սիրուն, ինքը այնքան սիրունը կադրը ուղղակի չի փոխանցում, այսպես սա վերևը ու սա շալվարը, շատ շատ ինքը լավ է, միասին էր ռոզվի գույնի, արժեքը 1400 ռուբլի։ Այս այսպես վերջ քո գնումները, Մանեի քո գնումները վերջ, հա, Մանեի գնումները վերջ, հիմա ասենք Անդրեի գնումներին ցուցադրենք։ Первое, что это? Интересный кадр, верхом. Первое, сухарик. Сухарик. Второе, сухарик. Эли, сухарик. Третье, сухарик. Вот это мельку жам. Четвертый, сухарик. Эли, сухарик. Все. Черсат сухарик. Они сок. Ура, они сок. Адресон. Еще один. Ու все, հիմա տեխնիկա, այսօր գրի, չա գնել Անդրեն իրեն, չտիրի բադնում, տեսենք, հիմա Անդրեն կկանդի ու կտեսենք իր առավելությունները, ես իմ, մատի, բայց սա Անդրեի ու Մանեի համարա, սա թապը, ոնց ասեմ, սովորական մատի տա իներսում շատ շատ, դա շատ ապետ գալիս, նայի, սովորական մատի, հա, ես իմ, Ոնի է, դա չի գա չեսի։ Չգիտեմ, նոր, մի հարա, մի հարա, մի անջա։ Հաճախորդ էր զանգում։ Ու Անդրեն անջատեց։ Հաճախորդ էր զանգում։ Ես ալա եր նման, ալա եր։ Ալա չէ, տեսեք, ես տեսա խաղալիքա գնել։ Չգիտեմ սա ինչի համար է։ Մի խոսքով, հաջորդ էր ցուցադրին։ Ու ամենա, наверное, ես ինտերեսնեմ։ Ինտերես եմ ու կարևոր գնում եմ։ Դա չի օկա մի հատ միջոցկայա։ Ոտ։ Ես մի հատ մատիտ կա, ահ, հեսա մատիտ ունենք։ Ես ես գնումի համար շատ-շատ ուրախ եմ, որտև ինքը, տաք, մենք վարկենք, հեզ մոշտ ես հետ եմ ինյալ սեց։ Ինքը շատ կարևոր գնում եմ, ես ոչ մի անգամ խանութներում չէի տեսել։ Ոյ, սպասի։ Ինքը, է, լավը չէ, այս են ձևի ամեջը,
Այսինքն սրիչ այ սրիչա կնել անդրի, հա, հայերենով ասած սրիչ։ Այսինքն սա դա։ Հիմա կփորձեմ։ Այսպես, մաթիկ այս հատվածից մտցնում են ու այս հատվածից հա փռացնում են։ Հիմա այսպես պետք է դնես։ Ու արի մի քիչ վերև պահեմ, մի վարկեն այսպես, որ երևա։ Բայց չի լինում։ Դիր։ Հհհ, բայց կթողնես ես անեմ։ Կթողնես ես անեմ, որ չկոտրես։ Ինքը հել մայիս կոմա պետք։ Կթողնես։ Ничего не помню. Да, а вы. Третий. Искапнича. Ты договорился, ты договорился. Я же чигите, я чигите инка нормальная. Вот, тесек. А я спас меня от Алекса. Мы варкен Андрей. Тесек. Ինքը շատ շատ հարմար եղավ, սա ես հաստատ կդնեմ իմ մատնահարդարան սենյակում, որ չկոտրեն։ Այն ինչ որ Անդրեյ ու Մանեի համար կարևոր է, որպեսզի չկորի, չկոտրեն, դնում են իմ մատնահարդարան սենյակում։ Շատ լավ գնում էր, վերջ։ Ես սաները ես էլ իմ ամեն ինչ ունեցի։ Չէ, չեմ ուզում արավես կդնես կոպայից, որ կանաս դրոցետը։ Ինչի՞։ Որ այնտեղ էլ կարեն ասարես։ Մի խոսքով, սա մեր գնումները, եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեր ամանորը եւ սուրբ ծնունդը ցանկանալով ձեզ ամենակարևորը առողջություն, սեր, հարգանք, նպատակների իրականացում ու ամենակարևորը, որպեսզի մեր երկրում չլինի կռիվ, պատերազմներ, հիվանդություններ եւ այլն եւ այլն։ Ամենալավը, հա, ձեզ հոգումակրություն, այսպես ասած, որտեղ դա ամենակարևորներից, հա։ Սա մեր նվերները, եթե չեմ սխալվում, վերջ Չէ, այնտեղ քերենսունը էլի նվեր կա։ Ու հիշա բան, հենց նոր էս արեցիմ, տեսեք, այստեղ կեղտ կա։ Էսի անում ես ու հենց անում։ Ուհ, տանում թափում եմ։ Մի խոսքով, ես եւս մեկ անգամ առանձին տեսանյութ կպատրաստեմ մեր նվերների, որտեղ շատ մարդիկ երեխաներ գրում են, որ հետաքրքիր է ձեզ դուք ինչ նվերներ եք ստացել։ Դեռ մեկ շատ-շատ կարևոր նվեր կա, որ դա մենք պետք է անենք մեր ընտանիքի անդամներով, 4-ով դրա տեսանյութը կլինի առանձին։ Մաղթում եմ ձեզ խաղաղություն, գալիք տարի, լիքը, չգիտեմ, այսպես լավ նորություններով, ինֆորմացիաներով տարի լինի ձեզ համար։ Իսկ մենք անցնենք արդեն մեր հաջորդ կադրերում, տեսնենք այս տեսանյութի ընթացքում այլ ինչ կտեսնեք դուք։ Մի արա, ու սպասի, ինչ էի ուզում ասեի։ Միստայի Որացած ցույցամ ամենակարևոր գնումը, որը որ հիմա աշխատանքներ կկատարեմ ու դուք ինքներդ կտեսնեք իմ մատնահարդարման Տետրերից քույրս այս նվիրել, քանի որ քույրս էլ մասնագիտությամբ մատնահարդար, հա, գիտի, որ ամենակարևորներից է։ Ուրեմն ես այս տետրը երբ որ գնել եմ, ամեն ինչն է իր մեջ շատ լավ, որ գրված է, օրինակ, первый недель, օրինակ, суббота, չգիտեմ, այնտեղ ամիսամ ամեն ինչ ինչ որ ինձ դուր էր գալիս, հետո ամսվա վերջում կար այս տեսակ ցուցակ, որտեղ որ գրված է 1-ից մինչև 30 կամ 31-ը թվեր, ու ես այնտեղ հանգիստ գրում եմ իմ օրվա կտրվածքով, թե ինչքանի գնումներ եմ կատարել։ Հիմա ճիշտ է, դրանից չի, բայց քույրս եւս մեկ տետր այնց համար գնել։ Հավատացեք, որ սա իմ համար ամենակարևոր գնումներից մեկն է, որովհետեւ ինչ առումով ինձ հիմա չունեի տետր, ու ես ինչքան ման էի գալիս, չէի կարողանում գտնել տետր։ Շնորհակալ եմ քրոջից, որ ինձ համար նման տետր է գնել։ Հիմա ես սկսեմ հաշվարկներ անել, թե ինչքան գումար եմ վաստակել դեկտեմբեր ամսին, մի քանի հաճախորդներ եմ գնել, սկսեմ աշխատանքներ կատարել։ Ձեզ բարի դիտում, ես վերցրել եմ սուրճ, ինձ համար Անդրեն է պատրաստել սուրճ։ Տեսեք, տեսեք էս ինչա, էսի ցույց եմ տալի, տեսեք, էսի պատստավը դլե տելեֆոնը ցեն դնում եմ, ու տեսեք, չի ընկնում ինքը։ Ինչի՞ ընկնում։ Բարի։ Չի ընկնում ինքը։ Ահա։ Մի խոսքով Անդրեն ու Մանեն իրենց համար շատ տեսի բաներ են գնել։ Տարոյը։ Կարամ սրանով բան, տեսեք։ Գրի հեռախոսի համար։ Բայց իմ հեռախոսին չգիտեմ ինչի չի աշխատում։ Կարամ նա պրեմիեր։ Ձերով չի երևա, բայց նպրեմիեր կարամ ստեմ։ Երևում է տղես։ Բան։ Մանեն էլ գած է իր տիկնիկներով, ուզում է իր դոմիկը հավաքի, իր տունիկը հավաքի։ Լավ, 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 դա ու փոսք տամ։ Ինք ամեն ինչ բերում է։ Այո։ Ես հիմա ցուցադրեմ Մանեի դոմիկը։ Ինչպես նկատում եք, սիրելի հետևորդներ, ես արդեն կատարում եմ վերջնական աշխատանքները։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ հետևում եք իմ YouTube-յան ալիքին, գրում եք ձեր կարծիքը, բաժանորդագրվում եք, ամենակարևորը, որովհետեւ դա YouTube-յան ալիքում ինձ ավելի առաջ է տանում, իսկ ես փորձում եմ ձեզ համար նկարահանել համենայն դեպս հետաքրքիր տեսանյութեր եւ ամենակարևորը, միաժամանակ փորձում եմ ել ավելի բարգավաճել իմ երկու մյուս ալիքները, որը որ մյուսը Valberis-ի YouTube-յան ալիքը, մյուսը արդեն մատնահարդարման ալիքը, երկու տեսանյութ
լինքը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում, եթե ցանկանում եք, կարող եք նաև բաժանորդագրվել իմ մյուս երկու ալիքներին նույնպես։ Իսկ եթե դեռ չես միացել իմ այս նոր ալիքին, ապա խնդրում եմ պարտադիր բաժանորդագրվել, որտեղ մոտակա ամիսների ընթացքում ես ու ամուսինակս սկսելու ենք բիզնես, ու այդ բիզնեսի մասին ես խոսելու եմ անընդհատ, տեղադրելու եմ կադրեր, թե մենք ինչպես ենք այդ պրոցեդուրան կատարում, ինչ բիզնեսի մասին է խոսքը, մի խոսքով ամեն ինչ սկզբից մինչև վերջ դուք իմանալու եք, իսկ ես այստեղ արդեն իմ նոր տետրակի մեջ գրանցումներ եմ կատարում, գրում եմ ամեն տարվա արդյունքները, որպեսզի ես ըստ ինձ համար հասկանամ, թե ամեն տարի ինչ արդյունք ունեմ ես մատնահարդարման ոլորտում, աճել եմ այս ոլորտում թե ոչ, և բնականաբար ամեն տարվա վերջում, երբ որ հաշվարկներ եմ կատարում, ես ինքս ինձ համար, այսպես ասած, բարելավված եմ լինում իմ ամբողջ տարին, քանի որ գիտեմ, թե ես ինքս ինչեր եմ արել։ Հիմա ես գրանցում եմ իմ տետրակը, նոր հաճախորդներին եմ գրանցում, մի խոսքով հաշվարկներ եմ անում։ Այսպես, սա մեր այսօրվա տեսանյութը, Money-ի միջոցառման կադրերը տեղադրեցի փոքր հատվածով, որովհետև բնականաբար ձեզ համար այդքան էլ հաճելի չլինի սկզբից մինչև վերջ, թե ռուս երեխաները ինչպեսի, այսպես ասած, միջոցառում են կազմակերպում։ Սա մեր այսօրվա վլոգը, եւս մեկ անգամ եմ շնորհակալություն հայտնում, որ հետևում եք ինձ, չմոռանաս բաժանորդագրվել եւ բնականաբար մեկնաբանությունների բաժնում գրել քո կարծիքը։